ամեն անգամ, երբ որ խոսք է գնում Շուշիի մասին, իմ ականջներում զրնգում է Վալերի Չիչյանի խոսքերը, որ նա ռուսերեն արտաբերեց, ասեց «Պրատիվնիկը не вижу», դա մայիսի 9-ի առավոտյան էր, 5:15 արանքում, եւ երկրորդ անգամ նա դա ասեց, արդեն պարզ էր, որ Շուշին գրաված է։ Բայց պետք է ասել, որ շատ բան է ասվել Շուշիի մասին, հատկապես ուզում եմ ընդգծել Շուշիի օպերացիայի վճռորոշ լինելը հետագա բոլոր գործընթացներում։ Այն գլխից բոլորի համար պարզ էր, որ Շուշիում հաջողություն ունենալու պարագայում հաղթանակը գրեթե ապահովված էր, որովհետև դա պարզ է, որ շատ մեծ ոգևորություն կբերեր մեր առաջին հերթին կռվող մարտիկների, մեր բնակչությանը, բնականաբար շատ բացասական ազդեցություն կունենար ադրբեջանցիների վրա, բայց մյուս կողմից էլ ձախողման պարագայում մենք կանգնելու ենք ամբողջովին ոչնչացման պարտության եզրին։ Հենց այդ պատճառով է, որ մենք տևական քննարկումներ ունեցանք Շուշի օպերացիայի մշակելու ընթացքում եւ ի վերջո որոշեցինք օրը։ Մինչ այդ երկու անգամ որոշել էինք, բայց ինչ-ինչ պատճառներով հետաձգեցինք եւ որոշեցինք այդ օրը։ Միանշանակ պետք է ասել, որ Շուշիի օպերացիայի հրամանատարն էր Արկադի Տեր-Թադևոսյանը, կոմանդոսը։ Որոշվեց, որ Շուշիի վրա պետք է հարձակվել 4 ուղղություններով։ Այստեղ տղաներից շատերը մասնակցել են այդ օպերացիային եւ պետք է ասել, որ Շուշին գրավվել է մասնակիցներից յուրաքանչյուրի ջանքերի գնով, բայց Շուշիի օպերացիայի հաջողության գրավականներից է նաեւ այն, որ դրանից 3 ամիս առաջ հունվարին ադրբեջանցիները ձեռնարկել էին շատ մեծ հարձակում Քարինտակի վրա եւ այդ ընթացքում թեև մեր տղաներից շատերը զոհվեցին, տասնյակից ավել, բայց գլխովին ջախվեց ամենամարտունակ գումարտակը։ Կարծում եմ լրատվամիջոցներից պետք է տեղեկացված լինեք, որ դրանից հետո Ադրբեջանում տեղի ունեցան պաշտոնափոխություններ, դրանից հետո դատավարություն եղավ, մարդիկ պատժվեցին եւ այլն։ Եվ երկրորդ հանգամանքը նա էր, որ Ադրբեջանում այդ ժամանակ ուղղակի ներքաղաքական գզվռտոց էր, սա էլ մեզ շատ օգնեց։ Դե ասեմ, որ օպերացիային մասնակցում էին միայն ու միայն կամավորներ։ Շատ կարևոր է, որ այդ օպերացիայի մասնակցում էին Լեռնային Ղարաբաղի այն ժամանակվա բոլոր ղեկավարները։ Շուշին, Շուշի օպերացիան, Շուշիի հաջողությունը կանխորոշեց շատ բան։